Քրիստոսով սիրելի եղբայրներ եւ քույրեր, Փառք Աստծուն այս տերունական օրվա համար, որի մեջ Աստված մեր աչքերը բացեց, որպեսզի գնանք մեր տեղական եկեղեցիները եւ առավոտ կանուխ պաշտենք Աստծուն։ Ուրեմն, ոտքերդ ուղիր դեպի քո եկեղեցին, որտեղ Աստծո մարդկանց հետ միասին կպաշտես Տիրոջը, կխոնարհվես իր ոտքերի մոտ լսելով իր խոսքի պատգամը, որպեսզի սուրբերի հետ հաղորդակցվես Աստծո հետ և մեծարես իր սուրբ անունը։ Շարունակելով ուսումնասիրել հայր մեր աղոթքը, այսօր մենք հասանք 12-րդ համարին, Մատթեոսավետարան 6:12. Ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես մենք էլ ներում ենք մեր պարտապաններին։ Շատ կարևոր պահ է, երբ որ մենք մոտենում ենք Աստծուն աղոթքի մեջ։ Աստված սովորեցնում է մեզ աղոթել այսպես. Ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին։ Եվ մասնավոր 2-րդ բաժինին ուշադրություն դարձնելով պետք է կանգ առնենք և խորհենք. Իսկ մենք կներենք մեր պարտապաններին։ Քրիստոնյական սերը առաջնորդում է մեզ, որպեսզի մենք սկսենք նախ և առաջ դիմացինին հասկանալ։ Երկրորդը, անհրաժեշտ է շատ բաներ կան, որ պետք է մոռանալ։ Երրորդը, մենք պիտի սովորենք սիրել։ Սիրել այնպես, ինչպես Աստված մեզ սիրեց, նայել մարդկանց Աստծո աչքերով։ Քրիստոնյական սերը զոհաբերական է, առանց պայմանի է, քրիստոնյական սերը երկնային է, սուրբ է, Աստծուց է բխում։ Եվ ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին։ Կանգնելով Աստծո առաջ, անհրաժեշտ է հիշել, որ ներումը, ներելը կարևոր պահ է քրիստոնյայի կյանքի մեջ, երբ որ մենք գալիս ենք իր առաջ։ Ինչպես ենք կարող աղոթել ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, եթե մենք չենք կարողանում ներել։ Սակայն չպիտի մոռանանք մեկ վարքյան, որ մենք ինքներս ներված ենք Աստծո կողմից։ Մի օր, երբ որ մոտեցանք նրան, նա մեզ իր արյան միջոցով, իր կատարած գործի միջոցով ներում շնորհեց։ Ուստի մենք էլ պիտի պատրաստ լինենք միշտ ներելու։ Ներիր մեզ, ինչպես մենք ներեցինք, ուրեմն, ներվածը միշտ ներում է, հիշիր սրա մասին։ Ինչ էլ ուզում է ասած լինենք քեզ, ինչ էլ ուզում է արած լինենք քեզ, եթե դու Աստծո զավակ ես, եթե դու իրապես ճշմարիտ քրիստոնյա ես, քո սիրտը լեցուն է ներողամտության։ Փառավորվի Տերը, Հիսուսի անունով, ամեն։